Armenia TV-ին եւ PM Publishing House-ը ներկայացնում են Նանե հերուստահանդեսը։ Ծրագրի գործընկերն է Jazzve սրճարանների ցանցը։ Վերցրեք 1 գավաթ սառը սուրճ եւ հետեւեք երջանկության բաղադրատոմսեր առաջարկող մեր հաղորդմանը։ Եթերում Նանեն է, ողջույն։ Դիտեք այսօր Նանե հեռուստահանդեսի եթերում։ Չորաթանով ապուր Արցախյան եղանակով։ Քրոնիկ հոգնածություն, ախտորոշում թե հոգեվիճակ։ Կարեն Շահգալդյանը իր մանկության, երաժշտական գործունեության եւ ունկնդիրների մասին։ Յուրաքանչյուր կնոջ մեջ նստած է ստեղծագործելու ձիրքը։ Եթե դուք տնային տնտեսուհի եք, ապա կարող եք այդ ձիրքը օգտագործել խոհանոցում։ Ստեղծագործեք եւ ձեր խոհարարական ստեղծագործություններով զարմացրեք ձեր սիրելիներին։ Մինչուցե դա է երջանկության ձեր բաղադրատոմսը։ Իսկ թե ինչ բաղադրատոմս կառաջարկի Տատիկ-պապիկ ռեստորանի տնօրեն Գագիկը հենց հիմա, կիմանանք իրենից։ Ողջույն Գագիկ։ Ինչ ենք այսօր պատրաստելու։ Այսօր մենք պատրաստել ենք խաշիլ, հայկական, ավանդական, որը տարածված է, շատ տարածված է ոչ միայն Արցախում, այլ նաև Սյունեց մարզում, Սյունիքում, շատ տարածված։ Երևանում էլ կա տարածված խաշիլը, բայց մի քիչ ուրիշ բաղադրատոմսով։ Մենք այսօր կպատրաստենք բուն արցախյան բաղադրատոմսով։ Կրկին քիչ բաղադրիչներ կա սեղանի։ Շատ քիչ, քանի որ մեր մոտ ընդունված է քիչ բաներով, ինչ որ հետաքրքիր, համեղ, համեստ ուտես ստանալ։ Այսօր մենք օգտագործելու ենք դրա համար փոխինձ, բոված ծորենն այն կա, աղանձը։ Այո։ Այո։ Օգտագործելու ենք չորաթան, սող, մեկ էլ բան։ Արևածաղկի ձեր։ Բուսայուղ, այո։ Բուսայուղ, այո։ Ինչ պետք է անենք, սկսենք արդեն։ Հիմա, հա, պետք է մեզ նախ եւ առաջ ջուրն ենք դնում, եռացնում ու եռացրած ջրից արդեն սկսում է պրոցեսները մնացած։ Գագիկ, դուք համաձայն եք այն մտքի հետ, որ համեղ ուտեստը կարող է բարձրացնել տրամադրությունը։ Անպայման։ Իսկ օրինակ ինչ կերակրատեսակ կա, որ դուք ուտելիս լավ եք զգում ձեզ, երջանկության պահեր են, զգացողություններ են հայտնում ձեզ մոտ։ Ձվածը։ Սովորական ամենահեշտ պատրաստվող ձվածը, որը տարբեր ձևերով պատրաստում եմ ես իրան, ես ինքս իմ համար, ու իմ տրամադրությունը դրանից բարձրանում է։ Ընդհանրը միա ձվածերով կարող ես։ Ձեզ համար եք պատրաստում, թե տան անդամների համար։ Ընտանիքի համար, տան անդամների համար։ Հիմա մենք լսում ենք։ Իսկ որքան է։ Մեկին 3։ Մեկին 3։ Այսինքն մի հատ, հա, այս բաժնին մենք լսում ենք 3 անգամ շատ ջուր։ Այսինքն մոտավորապես դե մի 300 գրամ է։ Միլիտրի կարգի ջուր ենք լցնում մենք։ Եղավ։ Հիմա սա պետք է դնենք մարմանդ կրակի վրա ու խառնելով իրան, մինչև ինքը գա հասնի էփվի, որից հետո արդեն կպատրաստենք մեր սոխարածը։ Ու կբացենք մեր չորաթանը։ Իսկ սա որքան պետք է եփվի, այսինքն որքան ժամանակ։ 40 րոպե, 1 ժամ։ 10-ից 15 րոպե։ 10-ից 15, ես կարծում եի հարիսայի պես պետք է լինի, երկար պետք է խառնել ժամերով։ Նախքան սա տանել դնել գազօջախի վրա, մենք պատրաստենք նաև սոխարածի։ Համար նախատեսած սոխը մեր կտրտենք։ Որ միանգամից։ Միանգամից, հա, ու պատրաստենք սոխարածը, հա։ Դանակը իմը չի կներեք, մի քիչ դժվարային ձեզ դանակով։ Գագիկ, դե պարզ է, որ դուք ծնունդով արցախցի եք, դա արդեն նշվել է, և կարելի ասել արցախյան խոհանոցի գիտակ եք։ Իսկ Հայաստանի այլ շրջանների բնակիչները ինչպես են վերաբերում արցախյան ուտեստների։ Շատ լավ, մենք այսօր ունենք ահագին տարբեր շրջաններից մարդիկ, որոնք օգտվում են մեր խոհանոցից ու շատ գոհ, շնորհակալ, շատ հաճելի է իրենց համար, շատ նոր բաներ են իրենց համար բացում ուտեստի առումով, եւ մեր վեճերը կարող են օրինակ այլ պահերով, որ
Սյունեցին պնդում է, որ էտի մերնա, Արցախցին պնդում է, որ էտի մերնա, այդ տենց կարել, մեր վեջերը մենակ էտ են, ու հիմնականում սաղի գիտենք, համարյան նույն խոհանոցնա, թե Սյունեցի, թե Արցախցի, նույն խոհանոցնա, մի քիչ տարբերություններով։ Իսկ ձեր ռեստորանի հաճախորդները որ ուտեսն են հաճախ պատվիրում? Մեր ամենահաճախ պատվիրվողը ժենգելով հացն է։ Ես այդպես էլ գիտեի։ Ամենահաճախ։ Ու խաշիլը, որը սիրում են շատ կանայք, շատ են սիրում, ինքը մի քիչ ավելի կանացի բան է կերակուրա, տղամարդիկ այդքան էլ հաճույքով չեն ուտում իրան, քանի որ ես էլ մի հատ ռիտուալի պես բան է, հավաքվում են կանայք, նստում են, ուտում են, խոսում են։ Թթվողին կա այդ ամենում, թե չկա։ Չէ, սրա հետ օղի չկա։ Ահա, գնացինք։ Վերջ։ Հա։ Սոխը։ Սա մեզ հարկավոր չէ։ Այդ չէ, այդ տեղում կբացենք վերջը, որ արդեն սա պատրաստ կլինի, կբերենք, կբացենք։ Գնացինք։ Մենք եկանք, հիմա ինչ պետք է անենք։ Մենք բացում ենք չորաթանը։ Ահա։ Մենց պետք է մի քիչ ջուր։ Սառը։ Հա։ Ու ես չորաթանը բացում ենք այս ջուրով։ Ես չորաթանը լենքան պինդա, երևի մի 3 տարեկան կլնի։ Չի կարող պատը։ Կարող է, ինքը ինչքան հին ալնում, այնքան ավելի համեղա դառնում։ Համար, այսենց։ Իսկ որտեղ են պահում։ Չորաթանը։ Այո։ Ուրեմն մեր շոկների մեջ են պահում իրան, սովորական տոպրակ բան, շորի տոպրակների մեջ։ Հա, ու պահում են բանտեղ, չորտեղ, ու մոտ, չոր մոտ տեղ։ Եվ այդպես երկար կարելի է պահել։ Այո։ Իսկ կարելի է մածունով պատրաստել այս կերակրատեսակը։ Այո, մեր մոտ հիմնականում արդեն մածունով են պատրաստում, քանի որ այս պրոցեսը մի քիչ աշխատատար ու ժամանակածախսատար է, դրա համար մերոնք արդեն անցել են թան կամ մածունը բացում են, թան են սարքում, լցնում են։ Իսկ կա համի մեջ տարբերություն, այսպես պատրաստել եւ մածունով։ Այսինքն սա ավելի նախընտրելի տարբերակն է։ Ես նախընտրում եմ թանով տարբերակը։ Հա։ Բայց այս տարբերակը ճիշտ տարբերակն է։ Հիմա անցնում ենք ուտեստը ձևավորելուն։ Մեսի արվում է հետևել ձև։ Բացվում է փոս մեջտեղը։ Բասեին ենք սարքում սենց միակ, որի մեջ լցնվելու է սոխարածը։ Սոխարած։ Իսկ սոխը պետք է անպայման լավ կարմրի, նույնիսկ մի քիչ, ահա։ Այո, պարտադիր։ Սոխը լավ կարմիր ուզում ստե։ Մեկել կողքերքով լցնում ենք մեր բացած չորաթանը։ Սա ուտեստը պատրաստ է, ուտում է հետևել կերպ, սուկ վերցում է, սենց, այսենց, կարող նամ փորձել։ Ահա, շնորհակալություն Գագիկ, այս արցախյան ավանդական ուտեստը մեզ համար պատրաստելու համար, կարծում եմ մեր սիրելի հեռուստադիտողներին նույնպես հետաքրքիր կլինի փորձել ավանդական արցախյան կերակրատեսակը։ Մեկ չորաթան, եռացրած ջուր, 300 գրամ փոխինձ, մեկ սող, աղ, բուսական յուղ։
Սովորաբար հոգնածության զգացողությունը առաջ է գալիս որոշակի ծանրաբեռնվածությունից հետո, բայց երբեմն հոգնածության զգացողությունը ուղեկցում է մարդուն ողջորվա ընթացքում։ Այս երևույթը հոգեբանները անվանում են քրոնիկ հոգնածություն։ Ինչ է քրոնիկ հոգնածությունը, որոնք են պատճառները, կարելի է արդյոք հաղթահարել այս երևույթը, կիմանանք հոգեբան Իրինա Ծատուրյանից։ Կրկին անգամ մեծ սիրով ուզում եմ ձեզ ողջունել, Տիկին Ծատուրյան։ Բարև։ Վերջին շրջանում շատ հաճախակի կիրառվում է քրոնիկ հոգնածություն տերմինը։ Ինչ դրսևորում ունի այս երևույթը։ Դա իհարկե այս վերջի տարիների մեջ շատ տարածված բան է դարձել, որովհետև մարդիկ սկսել են աշխատել մի քիչ ավելի շատ, քան առաջ, եւ բացի նրանից, որ շատ են սկսել աշխատել, այս վերջի տարիներին բոլորս դա նկատում ենք, մի տեսակ ոնց որ շաբաթ-կիրակի օրերն են սվաղված։ Եթե առաջ ցանկացած աշխատող եւ նույնիսկ չաշխատող մարդը, նա գիտեր, որ այդ առաջկա 5 օրը շաբաթվա նա աշխատում է, իսկ շաբաթ-կիրակի նա զբաղվում է իր անձնական ինչ-որ հարցերով, ապա հիմա դա տեղի չունենում։ Եթե մենք վերցնենք, քանի որ մենք խոսում ենք կանանց մասին եւ կանանց համար ենք երևի հիմնականում խոսում, եթե վերցնենք կանանց, ապա կինական կանայք, որոնք աշխատում են շաբաթական 80 ժամ համարվում, ես ձեզ ստատիստիկա եմ բերում, այսինքն դա այն է, երբ որ նա եւ աշխատանքի տեղն է մնում, շատ հաճախ եթե 6-ին է ավարտում, նա մնում է 6-ից հետո, եւ հետո էլ գալիս է տուն եւ աշխատանքը աշխատանքից հետո է կատարվում, տան գործերը, ճաշեփելը, լվացկանելը, երեխաների հետ պարապելը եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, եւ փաստորեն նա բոլորովին ժամանակ չի ունենում հանգստանալու։ Շաբաթ-կիրակի օրերն էլ անում են գործերը, որոնք շաբաթվա մեջ չի հասցնում անել, կուտակվում են, եւ ավելի մեծ ուբորկաները, տուն մաքրելը, լվացկանելը եւ այլն անում են ժամանակ։ Տղամարդիկի տարբերություն կանանց, իրենք հիմնականում մեն աշխատանքի տեղն են աշխատում, եւ տուն վերադառնալով հանդերձ այլևս այդքան աշխատանք, ինչքան որ կինն է կատարում, տղամարդը այդքան չի աշխատանք անում, եւ դրա համար, եթե մենք խոսում ենք այդ հոգնածության սինդրոմի մասին, ապա կանայք ավելի են ընդգրկված այդ սինդրոմի վատ արտահայտումների մեջ։ Իսկ որոնք են այս երևույթի պատճառները։ Պաճառները գալիս են շատ հաճախ այն բանից, որ այ տեսեք, եթե մենք խոսում ենք առանձին կանանց եւ տղամարդկանց մասին, շատ կանայք ունենում են այսպես կոչված գերազանցիկի սինդրոմը, այսինքն կինը աշխատում է ամեն ինչ անել շատ լավ, որ հանկարծ իր մոտ ինչ-որ մի բանը թերի չմնա, նա շատ դրա համար նա շատ ջանք է թափում և բոլորովին չի մտածում իր առողջության մասին այդ պահին, նրան դոմինանտը դառնում է, որ նա այդ աշխատանքը կամ գործը լավ կատարի։ Տղամարդկանց մոտ էլ է դա իհարկե տեղը ունենում, բայց ոնց որ մենք քիչ առաջ ասացինք, տղամարդը զբաղված է լինում միայն իր աշխատանքի տեղը, տանը նա այդքան գործ չի անում, այդա դրանից է։ Շատ հաճախ քրոնիկ հոգնածության սինդրոմը նույնացնում են դեպրեսիայի ընկճվածության հետ։ Կան արդյոք ընդհանուր եզրեր վերոնշյալի մեջ։ Նմանեցնելը այնքանով կոռեկտ կլինի, ինչքանով որ մենք հասկանանք, որ քրոնիկ հոգնածությունը կարող է բերել դեպրեսիային։ Այսինքն առաջինը, եթե մենք թվարկածների մեջ, հա, քրոնիկ հոգնածություն, դեպրեսիա եւ ընկճվածություն, հա, եթե մենք այդ երեք հասկացողությունները բանանենք, ռանժիրանենք, ապա մենք կհասկանանք, որ քրոնիկ հոգնածությունն է բերում եւ ընկճվածությունը եւ դեպրեսիային, որովհետեւ քրոնիկ հոգնածության հետեվանքով անհատի մարդու օրգանիզմը շատ թուլանում է, նա արդեն թուլանում է, իսկ դեպրեսիան ավելի թուլացած օրգանիզմում, եւ ընկճվածությունը դա թուլացած օրգանիզմներին են ավելի հարում, այստեղ մենք դա պետք է հասկանանք։ Դրա համար քրոնիկ հոգնածությունը դառնում է հիմքը այդ երևույթների, չնայած որպեսզի մենք բոլորովին ճշգրիտ լինենք, դեպրեսիվ վիճակները կարող են մարդու մոտ առաջանալ առանց քրոնիկ հոգնածության, դա ուրիշ մի քիչ բան է, մենք նաև դա պետք է հաշվի առնենք, այլ չեմ ասում ընկճվածությունը, մարդ կարող է չունենա քրոնիկ հոգնածություն, բայց նա ունենա և դեպրեսիա և ընկճվածություն, բայց իրենք շատ հաճախ լինում են կապված իրար հետ։ Իսկ դեպրեսիայի հետևանքով հնարավոր է առաջանա քրոնիկ հոգնածություն։
գիտեք, դեպրեսիան դա դիագնոզ է արդեն, իսկ խրոնիկ հոգնածությունը դա ընդհանուր սինդրոմ է, որը կարող է լինել եւ դեպրեսիա ունեցող մարդու մոտ, եւ ասենք թե սոմատիկ հիվանդություն ունեցող մարդու մոտ, օրինակի համար կարող է մարդ ունենալ ստամոքսի խոց, եւ դա պատճառներից մեկը լինի հոգնածությունը, ինչի որովհետեւ նա լավ չի սնվում, ժամանակին չի ուտում, ռեժիմ չի պահում եւ այլն։ Դեպրեսիան դա ուղղակի դիագնոզ է։ Կա որոշակի տարիքային շեմ, որից հետո անձը ավելի հակված է էներգիայի երկորստին։ Իհարկե, ինչքան որ անձը մեծանում է, այդքան հոգնածությունը ավելի է սկսում գերիշխել, հա, այսինքն թուլանում է ավելի, իրեն չի հետևում, տարիքային ինչ-որ գարիսենի վիճակներ, երբ որ կա, դե տարիքային հազար տեսակի մենք ունենք հիվանդություններ, դա եւ ճնշման բարձրացումն է կամ իջեցումը, եւ դա անոթային, սրտանոթային անբավարարվածություններն են, ստամոքսը աղե, ստամոքսային տրակտերի վատ աշխատանքը, դա իհարկե գարիսի տարիքի հետ։ Չնայած հոգնածությունը կարող է նաև ունենալ ուսանող կամ ինստիտուտ ընդունվող երիտասարդը, բուհ ընդունվող երիտասարդը, որը ամբողջ օր, ասենք թե եթե մենք վերցնենք այ հիմա 10-րդ դասարանցիները ավարտում, այսինքն դպրոցականները ավարտում են դպրոցը, եւ նրանք ովքեր որ պատրաստում են բուհ գնալ, այդ երեխաները, դե դեռահասները, այսպես ասեմ, նրանք էլ ունեն քրոնիկ հոգնածություն, որտեղ ամբողջ կլոր տարի իրանք շատ են պարապել դպրոցը այդ միասին, լարումը եւ անհանգստությունը եւ ինչ որտեղ վախը, որ կարողա չընդունվեն, այդ բոլորը բերում են նաեւ քրոնիկ հոգնածությանը, եւ իբրև կանոն իրենք բոլորովին չեն հետևում իրենց սննդին դեռահասները, չէ՞, նրանք կարող են պարապել միջև գիշերվա 2-3 անկանոն սնվել, ճիշտ օթի չլինել, չէ՞, այդ բոլոր բաները, եւ իրենք բերում են այդ քրոնիկ հոգնածությանը։ Տիկին Ծատուրյան, իսկ ինչպես կարելի է բուժել կամ այլ կերպ ասած հաղթահարել այս երևույթը? Ուրեմն, եթե մարդ արդեն անձը անհատը հասկանում է, որ նա ունի այդ քրոնիկ հոգնածության երևույթները, առաջի հերթին նա պետք է սկսի մտածել իր ճիշտ ժամանակը բախշելու մասին, այսինքն պետք է աշխատանքին տրված ժամանակը վերանայվի, պետք է թողնի ժամանակ հանգստանալու համար, մեկ։ Երկրորդը, 8-9 ժամից պակաս քնել չի կարելի, այսինքն քունը պետք է լինի 8-9 ժամ, ավելի շատ էլ պետք չէ, անպայման պետք է լինի 8-9 ժամ։ Երրորդը, պետք է հետևի սննդին, որ սնունդը լինի ճիշտ ժամանակին, սնունդը լինի շատ լիարժեք, շատ լիարժեք սնունդ պետք է ունենա, եւ այսօր մեր երիտասարդներին եւ միջին տարիքի մարդկանց այդ հազար տեսակի դիետաները, որոնք որ օգտագործվում են, դա էլ է նպաստում այդ քրոնիկ հոգնածությանը, որովհետեւ անձը չի ստանում համապատասխան լիարժեք սնունդ, դա էլ իրեն չի ավելացնում իր ուժերը, այլ ճիշտ հակառակը, ուժերը պակասեցնում է։ Քրոնիկ հոգնածությունը երբեմն բերում է ճշման իջեցմանը, նայած ու մոտ ինչպես է դա լինում, ուրեմն պետք է հետևել նաև ճնշմանը, շատ պետք է, քրոնիկ հոգնածությանը բերում են ալկոհոլ եւ սիգարետ օգտագործելը, ծխախոտ օգտագործելը, պետք է անպայման օթի լինի շատ աշխատող մարդը, պետք է իրեն հետևելով անպայման եւ վարժություններ անի, դա կարող է լինի դահլիճում կամ հենց օթին, եւ անպայման ժամանակ դրամադրի դուրսը լինելու համար, որովհետև քրոնիկ հոգնածությունից բողոքում են հատկապես այն մարդիկ, որոնք աշխատանքից անմիջապես կամ մեքենաներով կամ տրանսպորտով գալիս են տուն եւ բոլորովին չեն քայլում եւ օթի չեն լինում, նույնպես դա դիետան պետք է լինի բալանսի բերված անպայման եւ ժամանակի մեջ ճիշտ դասավորված։ Տիկին Ծատուրյան, դուք քիչ առաջ նշեցիք, որ քրոնիկ հոգնածության սինդրոմին հակված են կանայք, իսկ ամուսնացած կանայք թե այնուամենայնիվ միայնակները։ Գիտեք, այդ ուրեմն քրոնիկ հոգնածությանը հակված են այն մարդիկ, որոնք իրենց բախտավոր չեն զգում,
Եթե մարդը բավարարված չի իրենից եւ ինքը իրեն դժբախտ է զգում, դա արդեն ճիշտ ասած կապ չունի, թե նա ինչ սեր է պատկանում եւ ինչ տարիքի մեջ է։ Մարդ, որը որ չի զգում իրեն պիտանի պետական, եթե նա զգում է, որ նա պետք է, որ նա անհրաժեշտ է, նա կարող է 80 տարեկանում էլ չունենա քրոնիկ հոգնածություն։ Տիկին Ծատուրյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Իսկ մեր հեռուստադիտողներին մաղթենք լավատեսություն, համբերություն և անսպար կենսական էներգիա։ Ես էլ եմ շնորհակալ և նույնը մաղթում եմ։ Երաժշտությանը իմաստ կարող են հաղորդել բարերը, բայց երաժշտությունը ինքնին բարերի կարիք չունի։ Մեր այսօրվա հյուրը նվագում է մի երաժշտական գործիքի վրա, որը համարում են ազնվագույններից մեկը։ Երբ նվագում է ջութակը, բարերը այլևս ավելորդ են։ Այսօր մեր տաղավարում ջութակահար Կարեն Շահգազյանն է։ Ողջույն, Կարեն։ Ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Спасибо за приглашение։ Կարեն, մեր մանկության տարիներին երեխաները պարտադիր կերպով ծնողների, այսպես ասած, պարտադիր կերպով հաճախում են երաժշտական դպրոց և տիրապետում այս կամ այն երաժշտական գործիքի։ Օրինակ ես էլ ծնողներիս որոշմամբ ավարտել եմ դաշնամուրային բաժինը, բայց բնականաբար չեմ շարունակել։ Եվ տեղեկացված եմ, որ դուք 4 տարեկանից հաճախել եք ջութակի, այսինքն կարելի ասել, որ սա նույնպես ձեր ծնողների որոշումն է եղել։ Конечно. Ну, у меня были уже предпосылки, потому что мой дед, он был скрипачом, дирижером, причем довольно известным, он был знаком с Хачатуряном, и хотя всю жизнь свою основную прожил в России, но тем не менее вот эти вот армянские корни, они от него пошли. Мама пианистка, мой отец, он дирижер хоровой, но тем не менее вот скрипка, она фигурировала, конечно, и дед был первый, кто меня со скрипкой познакомил до того, как я начал заниматься на инструменте. А когда уже вот пришла пора идти в музыкальную школу и начать заниматься, там уже был выбор, конечно, между роялем и скрипкой, потому что мама хотела отдать на рояль, чтобы я занимался на фортепиано. Вот отец склонялся скорее к скрипке. Но в итоге выбор был сделан чисто финансово, потому что скрипка гораздо дешевле стоила в то время в школе, потому что пианино считалось тогда модным инструментом, и всех детей отдавали на пианино или на баян в России. Когда мы жили в городе Брянск. Но на баян меня точно не хотели отдавать никак. Этот вопрос даже не рассматривался. Вот. И решили, что ну пусть поиграет на скрипке, а там посмотрим. Если хорошо будет получаться, тогда останется. Если нет, тогда уже потом переведем на пианино. Потом пианино надо покупать, это значит, ну, целая история. Хотя потом все равно у нас, конечно, уже было и пианино в доме, и все. Вот так вот и началось, так и пошел. Բայց այնուամենայնիվ, եթե հնարավորություն ունենայիք փոխելու իրադարձությունների ընթացքը, ինչ մասնագիտություն կընտրեիք, բացի երաժշտությունից? Очень сложный, конечно, вопрос для меня, очень теоретический, потому что у меня в жизни не было, наверное, ни одного, ну почти ни одного момента, когда бы я думал серьезного смене специальности, да, то есть вот с самого детства, с 4 лет, занятия на скрипке, занятия вообще музыкой для меня действительно были единственным возможным путем развития. Наверное, если бы вот мне нужно было бы что-то менять или заниматься другой специальностью, в любом случае это было бы что-то в области искусства, конечно. Либо кино, либо театр, либо что-то, ну, наверное, не живопись, но все-таки что-то связанное с представлением, скажем так, да, с публикой. Скорее так. Дук апрелек Москваюм, Двагель Спивакови, Двагахамбум. Было дело, да. Բայց հետո որոշեցիք սկսել մենակատար ջութակահարի կարիերա։ Ինչպես որոշում կայացրեցիք? Ну, скажем так, когда я пришел в оркестр тоже Москвы, которые на тот момент это были мои кумиры, я их знал с детства по телевизору, всех, все записи знал наизусть, я был тогда на 3-м курсе консерватории, то есть я был, ну, зеленый юнец, можно сказать, и только начинал свою какую-то такую деятельность, и для меня это, конечно, была потрясающая школа, невероятная. Потому что все, что касается камерного музицирования и все, что касается игры на скрипке вообще, если иметь в виду маэстро Спивакова самого, это, конечно, вот высшая школа, которая может заменить несколько консерваторий, что очень важно. И для меня это был бесценный совершенно опыт. Но я уже и до этого играл сольные концерты, и, в принципе, идея сольного выступления, она меня никогда не покидала, и мне всегда было интересно. Это совершенно другой вызов. Я и сейчас, я выступаю как сольно, так и в составе вот трио имени Хачатуряна, с которым я сотрудничаю уже 8-й год.
и которых я очень люблю, и это очень дорогая для меня часть жизни, камерная музыка, но при этом все равно сольные концерты я не бросаю и продолжаю играть. Вот. Поэтому решение уйти из оркестра, оно было непростым, потому что для меня это было очень интересно. Но, во-первых, я поступил в аспирантуру консерватории, и очень сложно было совмещать учебу в аспирантуре. Тем более я поступил к очень известному профессору Майе Самойловне Глизаровой, такой патриарх русской скрипичной школы, которая невероятно строга в обучении, и с ней вот любой лишний шаг не в ту сторону каралась сразу на месте. Поэтому просто невозможно было сочетать работу в оркестре и учебу у нее. Поэтому этот выбор был сделан, и я рад, что маэстро Спиваков меня понял, как бы, и, в общем, направил, одобрил. Եվ ի վերջո ուզում եմ մեջբերել այն հայտնի թեպավոր խոսքը, որ ինչ զինվոր, եթե չի ձգտում գեներալ դառնալ, այնուամենայնիվ։ Да, это тоже, да. Хотя вот в музыке, безусловно, ты все равно должен быть первым, но вот эта вот идея музицирования камерного и музицирования в оркестре, это зачастую совершенно позволяет тебе самореализоваться тоже. То есть не обязательно быть только солистом. Да, ты можешь быть замечательным, выдающимся камерным музыкантом. Просто для этого нужно найти своих партнеров, свой оркестр, в котором ты будешь своим. Да, поэтому это все очень интересно, конечно. Карен, ավելի ուշ դուք ամուսնացաք Երևանա բնակ մի աղջկա հետ և մասամբ տեղափոխվեցիք Երևան։ Եվ ակտիվ գործունեություն եք սկսել ծավալել Երևանում։ Հետաքրքիր է, դա զուտ ընտանեկան որոշում էր, թե ձեզ իսկապես դուր է գալիս մեր մշակութային կյանքը։ Очень, конечно, такой многослойный вопрос, интересный. Но, во-первых, мы действительно совершенно случайно встретились с Яной и поженились, потому что ни я на тот момент не думал, что я вот так вот возьму и женюсь. Ни она не была настроена выходить замуж, насколько я знаю. И уж тем более я никогда не предполагал, что я женюсь на армянке. У меня никогда таких мыслей не было. А тут так мы встретились в Москве, и вот она оказалась армянкой еще из Еревана. И у меня, конечно, после вот моих первых приездов с виртуозом в Москве сюда, у меня, конечно, были уже определенные чувства к Армении, потому что до этого я не был ни разу. А тут ты начинаешь понимать, что значит быть армянином, что в тебе вот эта вот кровь, она делает, и что она, как она играет. Но, конечно, когда мы встретились с Яной, все стало гораздо яснее, интереснее и понятнее. И уже после нашей свадьбы я приехал сюда со своими сольными концертами. Но, тем не менее, я до сих пор не могу сказать, что мы полностью переехали, потому что мы живем на два города, что очень, конечно, непросто, тяжело и чисто в бытовом смысле не всегда удобно, но такова жизнь. При этом, наверное, полгода в году мы проводим в Армении, и вот наша дочка пошла в школу здесь уже, что тоже накладывает определенные отпечатки. Да, просто получается так, что много времени проводим и я, и жена не дома. Что касается искусства и почему я здесь, вот скажем так, творчески, то в первую очередь это, конечно, можно сказать, даже в единственную очередь, это благодаря моим партнерам по трио имени Хачатуряна, потому что то, о чем мы уже говорили, найти партнеров по камерной музыке, это вот буквально как найти семью, как встретить спутника жизни, потому что это люди, которые должны тебя понимать во всем, с которыми ты должен находить общий язык, даже если вы не согласны друг с другом, вы должны уметь договариваться на определенную тему, чтобы на сцену выходить с единым мнением, пусть у вас изначально разные позиции. И, конечно, вот это ощущение есть у нас не зря, мы вот уже 8 лет вместе, очень активно гастролируем. У нас последние несколько лет просто действительно очень много концертов, около 70-80 концертов в сезон мы играем, это довольно-таки много, а для камерного ансамбля это действительно очень много, и география наших концертов, она вот от Китая до самых дальних районов России. Вот этот год, уходящий сезон, скажем так, который в конце мая закончился, он был посвящен юбилею Арама Ильича Хачатуряна, его 110-летию, и, конечно, мы как трио его имени, мы отмечали эту дату очень широко в разных странах, и буквально вот неделю назад мы сыграли заключительный концерт этого года в Лондоне при помощи армянской общины, и замечательно все прошло, и была очень интересная программа. Поэтому, конечно, вот эта вот моя армянская и ереванская часть жизни, она для меня очень важна, она меня подпитывает, и без нее я уже не могу себя представить, конечно.
Կարեն, բացի համաշխարային համերգային շրջագայություններից, Արամ Խաչատրյան տրիոն ամեն տարի պարտաճանաչ և անվճար համերգներ է կազմակերպում ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում։ Հետաքրքիր է, ինչպես կգնահատեք դասական երաժշտության պահանջարկը Երևանում և մարզերում, ինչպիսին են ունկնդիրները։ Спасибо за этот вопрос, он действительно очень важный, и вот эта наша деятельность, которую мы ведем в регионах уже вот с первого дня, собственно говоря, нашего сотрудничества, уже 8 лет, она для нас очень важна, и поэтому мы вот 4 года назад решили создать фонд развития классической музыки, который был создан нашими силами, естественно, при участии наших партнеров, которые нам помогают, и компании здесь, которые представлены в Армении, и наших друзей и партнеров из диаспоры, которые вносят определенный вклад в деятельность этого фонда. Мы действительно ездим по регионам Армении, по всем, включая Арцах. Это тоже очень важная часть нашей деятельности. Мы всегда каждый год обязательно там бываем. Мы играем бесплатные концерты, мы занимаемся с детьми, даем бесплатные мастер-классы. И вот того момента, как появился фонд, мы имеем возможность немножко расширить нашу деятельность. Мы теперь платим стипендии наиболее интересным с нашей точки зрения детям. За каждым из них следим персонально, то есть, допустим, кому-то, если нужен инструмент, нужна какая-то помощь, там, не знаю, приобретение струн, нужны какие-то дополнительные консультации, мы привозим в Ереван, соответственно. Двое наших стипендиатов уже с нашей помощью учатся в Германии. Альтистка Лилит Мехитарян и виолончелист Хайк Сукиасян. Они учатся в Германии у замечательных педагогов и, соответственно, выходят на другой уровень профессиональный. Я вот очень рад, что виолончелист Хайк Сукиасян буквально вчера принял участие в нашем концерте в Надзоре, в концерте нашего фонда, где собрались наши дети разных возрастов и из разных регионов Армении. И в одном концерте все мы выступили, и мы увидели, что он действительно вырос уже профессионально. Конечно, есть сложности определенные, потому что мы берем на себя серьезную ответственность, потому что за этими детьми теперь нужно следить желательно весь их путь. И, например, еще одна программа у нас есть. Мы открываем класс виолончели в разных марзах, потому что, например, во многих регионах нашей страны этот инструмент просто не преподается в принципе уже. А это очень жаль, потому что вообще-то на минуточку Арам Хачатурян был сам виолончелистом по образованию, да, и наша виолончельная школа, она всегда была очень известной и авторитетная. А сейчас складывается такая ситуация, что мы этот инструмент вообще теряем, в принципе. Поэтому вот, например, в Надзоре, в третьей музыкальной школе, при нашей помощи был открыт класс виолончели, где уже вот третий год учатся маленькие детишки, и наш виолончелист Карен Кочерян туда регулярно ездит, с ними занимается. Мы выплачиваем стипендии и, опять-таки, наблюдаем рост определенный. Но вот для этого нужно, конечно, это движение, оно должно быть поступательным и постоянным, чтобы в какой-то момент это не прекратилось, мы просто не имеем такого права. Ինչպես նշեցի մեր զրույցի սկզբում, դուք մասամբ եք տեղափոխվել Երևան, հետաքրքիր է հասցրել է արդյոք ձեզ համար հարազատ դառնալ Երևանը, որովհետև հաշվի առնելով, որ ձեր ծննդավայրը այնուամենայնիվ Մոսկվան է։ Таксистам дорогу я показываю зачастую уже, так что, наверное, я могу сказать, что действительно Ереван для меня стал родным городом, и я ощущаю зачастую ту нехватку Еревана, о чем всегда говорят мои друзья, которые живут не в Армении, а за рубежом армяне, что у каждого в душе есть свой Ереван, который, как у Хемингуэя, всегда с тобой. И вот это вот ощущение действительно своего Еревана, оно у меня есть, оно сформировалось. И, безусловно, у меня есть и какое-то свое мнение по поводу того, каким бы я хотел видеть Ереван, да, наверное, как у каждого из нас. И для меня вот это вот ощущение очень важно. Поэтому я всегда сюда возвращаюсь с радостью, конечно, когда я приезжаю. Դուք նշեցիք, որ ձեր երեխաները այստեղ են մեծանում, հիմնականում և այստեղ դպրոց են հաճախում, հետաքրքիր է, ինչպիսին են նախասիրությունները ձեր երեխաների, արդյոք կա երաժշտական ունակություններ? Наши дети, я надеюсь, что они разносторонне уже развиты, и, по крайней мере, наша дочка, она знает в совершенстве уже 3 языка, ну, русский и армянский у нее с детства одинаковые, и она вот уже своим 8 годам очень хорошо говорит на английском языке и пишет, и вот недавно была как раз на наших гастролях вместе с нами в Лондоне, и была, конечно, поражена совершенно этим городом, совершенно вот этой другой культурой. И она очень любит этот язык английский. Она увлекается и музыкой, и играет на рояле уже, и рисует замечательно. И вообще вот очень такая талантливая, разносторонне развитая девочка. Сыну
еще пока не, он помладше, ему 4,5 года, но он тоже очень интересно развивается, мы за ним наблюдаем, пока еще не знаем, в какую сторону он пойдет, чем он будет заниматься, но видно, что он интересуется очень многими направлениями. И вообще очень важно, конечно, детей, что называется, обеспечивать вариантами разных знаний. Да? Не нужно их пихать во что-то и заставлять что-то делать, но дать возможность попробовать одно, другое, третье, четвертое, чтобы они потом в каком-то возрасте уже сами это выбрали, вот это должно быть обязательно, конечно. И это мы стараемся делать. И вводить и в музеи разные, и в театры, и в кинотеатры. И, то есть, ну, заинтересовывать всячески. Я бы вот, пользуясь случаем, как раз хотел бы сказать, что раз мы говорили о концертной деятельности, о нашей вообще широкой, о том, что о гастролях, безусловно, мы, конечно, не забываем о наших концертах и выступлениях в Ереване, непосредственно, скажем так, музыкантских, потому что для нас очень важно, сколько бы концертов мы не играли за рубежом, сколько бы гастролей не было в году, все равно для нас очень важные концерты те, которые мы проводим в Ереване, что называется, при своей публике. Это вот, скажем, такая точка отчета, да, и проверка самих себя, в какой мы форме, на что мы вообще имеем право, достойны мы каких-то завоеваний или нет. Поэтому вот концерты в Ереване – это всегда особая статья, скажем так. И вот 30 июня у нас будет такой концерт на фестивале Арама Таваляна, братьев Таволянов, как он называется, в Доме камерной музыки в 7 часов вечера. Будет замечательная программа целиком Рахманинов, Сергей Васильевич Рахманинов, один из самых романтических композиторов, наверное, за всю историю музыки. Очень красивая музыка, поэтому всех желающих ждем. Приходите, пожалуйста, будет очень красивый концерт. Հետևելով ձեզ միշտ պոզիտիվ, միշտ ժպիտը երեսին, հետաքրքիր ինչ է ձեզ համար երջանկությունը? Хороший вопрос. Ну, то, что человек вообще должен получать удовольствие от жизни, как бы просто это ни звучало, вот мне кажется, это основная и главная мысль, которая и ощущение, которое должно быть в человеке. Никогда не нужно забывать, что мы для этого, собственно говоря, и существуем на Земле, для этого живем. Мы живем не для того, чтобы решать проблемы какие-то, не для того, чтобы страдать, не для того, чтобы переживать. Это все тоже есть. Это должно быть в нашей жизни. Это тот путь, который мы проходим. Но идея вообще жизни человека на Земле – это, безусловно, счастье. И поэтому вот ощущение этого счастья, оно должно быть в каждом. Как бы тяжела наша жизнь ни была, она не бывает, безусловно, только легкой, и только искрящейся, и только наполненной юмором. Но поэтому нужно самому стараться как-то вот в эту сторону быть направленным, что я стараюсь всегда и делать. Карен, если հնարավորություն ունենայիք մարդկության համար մեկ բան փոխել, ինչ կանեիք? Ну, несколько вариантов ответов у меня есть. Один юмористический, я бы посоветовал всем расслабиться и получать удовольствие от жизни. А если серьезно, то если это возможно, конечно, то людям надо быть просто добрее. Друг к другу, к себе, к соседу и вообще, в принципе, к людям. Вот надо быть добрее, как бы это, с одной стороны, высокопарно, с другой стороны, может быть, глупо не звучало, но вот действительно в этом есть правда. Нужно стараться быть добрее, и тогда оно к тебе еще вернется, как пели в знаменитой песенке. Ну, мне кажется, вот так вот. Շնորհակալ եմ Կարեն պոզիտիվ զրույցի համար, ձեզ մաղթում եմ հաջողություններ և ստեղծագործական բուրըն գործունեություն։ Մերսի, շնորհակալ եմ։ Մեր երբեմն դժգույն իրականության մեջ հաճախ անհրաժեշտ է լինում ընդամենը մեկ գունավոր կետ, դրանից կարչելու և թեկուս մի քանի րոպե երջանիկ լինելու համար։ Գտեք երջանկության ձեր բաղադրատոմսը, այն հաստատ ձեր կողքին է։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, առայժմ։